Տեղելքա, ախպիցը, ոս դեր կուսներ, իր մեն լավ տեղ կարեն են։ Բարև տղեկ ջան, այ ապրեք, այ միշտ սենց սիրով իրար հետ, իա ես ինչ ես անում, բա տենց են խեղտում ընկերոչ է, նայի ծույց են տալիս, ամեն ինչ պետքա շնորքով անը, նայի կեզ է բացով, այ սենց ուրեմա այս երկու մատով, բռնում ես ընկերոջդ կոկորտի խնձորիկը, այսենց սեղմում ես ենքան ժամանակ, մինչև բարեկամի չունչը կտրվի։ Արյունը լցվի թոքերը ու ինքս կուզի դանդաղ մեռնեն, քո աչքի առաջ։ Դու լսում էիր ինչ էի ասում ընկերոջը, թե միայն էշեշ խեղդվում էի։ Իմիջայլոց, ասում ես, պապիրոս ունես, դա չս հրասիրի։ Ծխելը վնաց առողջության համար։ Իտարե ժորջան, ավելի բարձր, ունախացեք, ունախացեք, լիաթոք, հիացեք, այս դյութասների ազնիվ գոտեմարդով։ Նայեք ու սորեք, թե ինչպես է պետ պայքավեն։ Արևի թաքի լավագույն տեղերի համար։ Եմ այսպես, հենց հիմա բաժանվում ենք զույգերի և սկսում ենք իրան խեղտել։ Դե սկսեք, դե եկեք, ովա, է արի, դե արի, դե ինչ լավ տեղ եմ կրնած, դե ինչ արևատ շեղա, դե արի, արի, ովա, արի, հա, Արցախի, ծխող չեմ, դու ես։ Ես։ Բաղուց ես դու։ 6 տարի է։ Փողից ո՞նց ես։ Փողից։ Այ փողից լավ չեմ։ Բայց ընդհանրապես շատ լավ եմ։ Ինչի՞։ Բող նինչ ես ան։ Հեջ, ուղայքի սետս անանաս ուզենց։ Ինչ։ Անանաս։ Այդ որնա։ Անանաս նա չի գիտես որնա։ Հա, հիշեցի, սենց կլոր, չէ, սենց պոչիկո, ասմա։ Միաո։ Ասդ դու իսկը կանեց գիժ ես։ Ախպես ասին եմ բադրջան, այս ուսուկան բադրջան ապրին։ Հայրիկ ճամ, ծիրան չես ուզում, ծիրան։ Չիտ, կուրը ես բադրջան։ Երկո ասին։ Մի գար է պոտանալ ես ապրին։ Հա, այսպես թողլի գար, այսպես այս գար։ Այս կատ ունի են եկ, հապ,
Ուշտի կամած այդ նաշեն։ Հավնաշ է։ Ուզում եք։ Հող ունեք։ Մենց փող պետք չի, եղբայր ջան։ Եա, դես չի լինում, որ մարդում փող պետք չէ։ Լինում ա։ Ինք ոնց ա լինում է, ոնց ա լինում։ Շատ պարս։ Օրինակ քեզ քո տանը փող պետք ա։ Երբ որ մի սենյակից մյուս սենյակն ես գնում, բարձանում ես պատշգամբ, ճաշում ես, լողանում ես, հե՞։ Չէ։ Մենք էլ մեր քաղաքում ենք ապրում, մեր տանը մեզ փող պետք չի, չէ՞։ Մոզամբիկից բերած անանասա, ջայլանի ձևից մեծ է, ես ուզում ես չեմ կարող քեզ տալ։ Աչքերիցը տերևում ա բարի մարդես, կտաս։ Հենց է նենց։ Ինչի հենց նենց, մենք փոխարենը հրաշքը նվիրենք։ Հրաշքն ես ա։ Չէ, չէ, հրաշքը դու ես, դու մենք բոլորս, ու մեր քաղաքը։ Ոյ ախպեր, ես ինչ հրաշք, այսամեկ էր յոլա ենք էթի։ Ես տենց հատավում, հա, ուրեմը ուշադիր լսի ինչ եմ ասում, ուրեմը հենց ձերքով նշան անեմ, երկելով կասես, կարմիր խնձոր, կարմիր խնձոր եղավ։ Ուրեղ բեր, արի ես խնձորը կետամ, մի իծուն էլ թալ ենք, մինակ էտ է դժվար բաները դժվար չի, Վել երկելով կասես, տան։ Ոտ երկեմ է ամոթա։ Այ եթե դու ասես ամոթա, մնացածն է ամաչեմ, ոչ մի հրաշք չի ստացվի։ Ախր հրաշքները հենց հնեց չեն ստացվում։ Հլը շուտ ասա տան։ Տան։ Շատ լավ ա։ Քույրիկ ջան, դու կասես երկելով, ծիրան, եղա։ Եղբա ջան, դու էլ ուրեմը երկելով կասես, բոտրջոն։ Ախպեր ջան, ես երկել գիտեմ, ասեմ քեզ իմանաս, բայց Բադրջանի մասին երկ չկա։ Ավելի լավ, կստեղծենք դրանից հեշտ բան, պատրաստ, քուչո, գնա այնտեղ նստի։ Ուշադրություն։ Ուրեմն հիշում ես, չէ՞, հենց ձեր կողմանում ասում ես բարմիր խնձոր։ Պատրաստ, ուշադրություն։ Բարմիր խնձոր։ Ծիրան Qualmir khanzor tirandan Qualmir khanzor Badarjan Tanskan zor Badarjan Yerevan, Otta hrashali, Gyurnamahakan. Ananas. Նամի բուրաստան է, վեր ու ջունաթակ, մեր մասիսների սուր վար հայացքի տակ։ Ջան, Ջան, Երևան, մեր օրորան, Ջան, դու Երևան, Ջան, Chera beva pomo, beta gira sa da da da
տղա ինքը։ Ինքը մեր Երևանի տղեն է։ Արի բալես։ Արի ինքը խնձոր է, բադրջան է։ Չէ, շնորհակալություն, ինքը մենակ անանասա ուտում։ Ինչ